Գյուրջան Կասկադ, հասանելի բնակարաններ 65 ամիս մարման ժամկետով։ Բարև ձեզ։ Ես էստեղ շատ շնորհակալ եմ ձեզանից։ Էն թվերին 44 օրյա պատերազմի ժամանակ իմ քրոջս որդին զոհվավ վատ վիճակում, բայց դուք մակագրեցիք և տվեցիք զոհվածի ընտանիք, ոչ ոք չէր տա։ Ես այդ բանով գոհ եմ և ձեզանից շնորհակալություն։ Բայց չգիտեմ ինչ եմ ստորագրել, բայց շնորհակալություն։ Չէ, զոհված դու 44 օրյա ժամանակ։ Չէ, 44 օրյա չէ, մինչ Մինչ այ այ այդ ժամանակ, ձեր ղեկավարության ժամանակ դուք ստորագրեցիք իմ իրավաբան, իմ քրոջս հարսը, էլի Շամյանի աղջիկ է, Շամյանցի է, և իմ փեսան նույնը ծառայող, իմ քրոջս տղեն լեյտենանտ Ղարաբաղ ծառայող, իմ քրոջս տղեն 44-յա, բայց այնպես մա բռնի, ինքը իրավունք չուներ տանը եղներ ծառայության մեջ։ Որ ծառայ, զոհվածի ընտանիք էր, ինքը միայնակ, միայնակ տղա էր։ Իրավունք ունեին տանը։ Նայեք, այն վերաբերմունքը, որը սրանք ցույց են տալիս զոհվածների ընտանիքների նկատմամբ, ուղղակի ես չէի պատկերացնում, թե ընդհանրապես դա հնարավոր է։ Ինքը զոհված ընտանիք է, միայնակ անժառանգ։ Կնոջ հետ ինչ արեց, ինչ որ գցեց այդ կնոջ։ Ուղղակի մի խայտառակություն է։ Որովհետև շատ կներես, շատ կներես, ինքը շիզոֆրենիկ անձնավորություն է։ Շիզոֆրենիկ ընթի համար ՔՊ-ն գոյություն չունի, չունի, ով կուզե եղնի, ես իրան վիրավոր եմ, կսեմ, թող ընձի բռնեն, պիտի բռնեն, 70 տարեկան եմ, թող բռնեն։ Էն ժամանակ որ նկարներդ կկպցնեին պատին, դու եկել էիր Ամասիա, ընդ ինչ թողին որ ես մտնեի ձեր մոտ, չթողին։ Ընկան թևս ուսս քել է, ախպերս գցել են ավտոյի տակ, սին քել է քո հարցերդ կլուծենք, ախպորը գցողին բռնենք, հանենք, բայց չերեցին։ Ես ձեր նկարները պատռել եմ։ Ես կսեմ, պատին որ կզարգեին, ես չէ այն ժամանակ լավ որ Քոչարյանին չէի բռնել, շատ կներեք, այդ բանով զրուցեմ ձեր հետ, կսեմ դե իրա, սա կանացեն, բռնեք, հա բռնեք, էս մարդուն բռնեք, էն մարդուն բռնեք, ինչի չէին բռնել վաղուցվա պատմության հետ։ Հիմի պիտի բռնեն, հա, Չէ, ինչ եմ փոշմն է, որովհետև ինձ չեն թողնի իր մոտ ներկայանալ։ Լավ է մերը, լավ է մերը, թողնեին, ես էլ տալ, մտնեք, ես կրնայի իմ զեհմի իմ ջեբս դանակն է կա, պատրոնն է կա, զենքն է կա, դի կապ չունի։ Իմ ախպերս իմ հետս է, ես դրա համար պիտի մտնեի, ես ոչ մարտասբան էի, ոչ ես իմ ինչ էի, ինքը ավելի լավ գիտակցեց, հասկացավ, ինչ որ ես իրան կսեի։ Եղավ։ Ոչ է դրանց էլ պատրոնը պիտի գցեի Քոչարյանի կողքը նոր, ինչ որ ես էլ հետը բարի ես, դա չէ, ես պիտի մտնեի իմ հարցը ձեզի տալ։ Հիմա ամսը Այն 7-ին ինչ ենք ժամանակ անում, որ դու եկել եք ասա, տիկին ջան։ Ընտրենք, բայց ինչ պիտի անենք։ Ապրես, Այսպես ես տղա ունեմ ձեր կողքը, Ապրես, ապրես, իմ Իմ տղա։ աղջիկս ղեկավարն է եղել, իմ Զոյայիս, ես այնքան երեք հատ աղջիկ ունեմ, խելացի, երեխեք ունեմ, որ իրանք թող լսեն։ Իմ դաստիարակությունս է, ես ներվային կնիկ մարդ եմ, հանգարց։ Իմ ոտս կոխողի ես իրա գլուխը կջարդեմ։ Ես գլուխը կջարդեմ։ Կուզեն հարկեն, կուզեն չհարկեն, բայց ես ռայոնի մեջ այնքան հարգանք ունեմ, թե Միրբեդի քովը, թե բանի դատախազի քովը, թե դատավորի քովը, որի քովը, որտեղ ճիշտ խոսող կնիկ մարդ է։ Всё, ապրես։ Ես օրվա օրը բանը, մի հատ կուզեի ասել, թե, կուզեի ասել, թե բանը, մի հատ մամասը եկեղեցի կառուցենք, իմ լրիվ մի ամսվա թոշակը կամ երկու ամս, թե ես չտանեմ այդ եկեղեցու վրա, Ասա թութակ եմ ես, ես տուն եմ, ես ոգի։ Չէ։